Normalde aynısı lesfum var. Okay, մեր պրիվաս հոցտվը խաղանք տնենք ոնց հա բացվենք կարնեմ, հետո արդեն անցնենք պրոստը պինգ է սրխի է սնց Եկը մի գործերը աչքի սելի լավ չի мировой войны были бои за захват и удержание обширных территорий. Обычно в атаке участвовали тысячи бойцов, но ստեղ ինչ կարելի է խաղալ, ասի դաժե մորացել եմ որը որն է կենչ տորմավ է կենց խաղանք We have taken objective apples. We have lost objective charge. We have taken objective butter. Ouch. Լուրը հետ եմ վարժվես խաղին. We have taken objective մի հոգի կա ոնց որ տնանք ովա ո դաժ շատ կարանատը կոգնի է չորս կյանք թամենը չորս է ուր ես մերավ ընց հեշտ մեր ձերից չես պրծնելու ահա ծայում անցրել մարդ չկա անցանք առաջ We have taken objective apples. Չսովույնա բոր կաստեղ կաստցնենք հա դավայ սա մի ժեմ զարժատ կանի դավայ դե արակ
չնայց այս միջչասովայի զենք հետ կանը լավը չի են մյուսն ավելի դզում մեկ Երկուս Երեք, ավ խպին Յոթ ու երկու Ավտոմատով սենց խաղալ էլի լավա իմ համար Չճիշնսը ծնայպերի կողմնակից եմ Ավ Գազում է զնից հեռու Մի գոգուտ կտա գրանատը Չէ Շատ հեռու էր We have lost objective Charlie. Չէ ասի որ դա անդաղաբեց արմ Կարծքը վսի ավելի արագա, քան ստե են մյուսը Սանով նաղդի ինձ ավելի հարմարա խաղալը Սովա տանջվում մեր վրա, այ մեմ ենք ենք ծուր տանջվում Ուր ես Ասը We have taken objective butter. Ազի բացվեց. Չեսքն չխաղալուց հետո մի անգամից մարախ ծխի մեջ խաղալը դաժաներ մի տեսակ. Ստ մարդ էի տեսել, ուշն։ Անցնենք առաջ, բայց ես կոմով երևի։ Կարանատը ծուր Ես մեկը գոնը տեղասնի Սել տեղասավ բեծ արդեն մերել էր Դա Ով կաստեղ Սինչով էր Բոլի միատ Չեսովի մասին է խոսքս կեմ սիրում ես անել Չէ հայնչ կամբ Ինչ է տալու էդ կեմպը Halfway there, we have the upper hand Պրոստը գիտես, որ սնայպեր եմ սիրում Բայց դե էլի առանց կեմպ խաղալու էլի, իհարկե We have lost objective apples Կեմպը հազարից մեկ կարող է դզի, տենց մտնես միտը լրվես հերու սկսը սնայպերներին մաքրել Հոտրի ձեն էր գալի ճիշտ էի լսը պաստորան Արի, ուր ես Դու է իր չէ, անցերը նման էր դեմքըտ Ձեյում մարդ կա ուրա Շատ իր նայք ստեղ կարող ալնի չկա Կսան երկու կյանք Կչ Կյանք հավակ ենք նոր գնանք Losing objective charge. Ah. We have lost objective Charlie. Sind sniper. Pustavec. Okay, գնանք առաջ Հասար կուչյորս Հաչի Ահ
патрон тоже. Ай, ты хабабунс. Камен мекида мрахал. Комотинч зенка. Ես քեզ ուզում եմ փրկել, բայց դու չուզեցիր. Գանք. Այս իմ զենքն է. Առանց պրիցել ու ասել. We have lost objective butter. Ինչա աշիվա, վապշե կարում ենք պաստրան։ We have lost objective Charlie. Կարեցինք։ Смеш че бац нормала очень. То си де кухинг. Йолла катани. Ստացանք Դրանք ինչ է դուս գալիս Եվ Չորան կապ կամուֆլյաժը վիդեոս Տուպիկ Չի հետա կրկրում Արմելը դու ասա ինչ կարելի աստեղից ծախել Սախ Լինույն զենքով Ես մապը երևի որիորդ երորդ կամ երկրորդ անգամ ու խաղում որ տվելորն էի մտել ու վսյո մի անգամ We have taken objective apples Ուշը չէ գիտեմ էլ որդեղ ինչկը We have taken objective butter. Oh, երրորդն է կար. Չի տեսել. Արի, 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 մենզիկ, արի, արի. Ահ. We are losing objective apples. Salut. Ну, бегер. Здоровка. Серп ресторан, че или мартка? Ара пуст. Зараз сагат. Это с... К
սկաներեք, ոնց որ դա ուրնա։ Losing objective butter. We have lost objective butter. Entry kit is available near your location. We have lost objective Charlie. Doctor! The objective is lost! Դավ, այստ լայվ ստրիմի մեջ եմ էլի պրոստ, YouTube, ոչ չենը սպան է դաժը, սպանին, չէ, իրեք հոգի նայող կա, մեկ արման նա, հը, հը, նա, ոկե, սկսենք խաղար ժողովորդ ճան, We have lost objective butter. We have lost objective Charlie. We have taken objective butter. We have lost objective apples. Share YouTube or Facebook. We have the upper hand. We have taken objective apples. Objective Steiger! Enemies on the run! This is our objective! No one takes it!
We have lost objective Charlie. Bad news, lad. We've lost an objective. Wait a minute. Control all objectives. We are winning. We have lost objective Charlie. Control all objectives. We have lost objective apples. Защищена флага, вау. Даже бонус стационка. Արդեն 5 է սկսի։ Aha, Melk sen varken. İyi, çok iyi artık. Oh, merci. We have taken objective apples. We have taken objective butter. Objective in the back!
Schutan jetzt in Körperstern. We have lost objective apples. We have taken objective apples. Our men have taken the objective. Schrecken. We have lost objective butter. We have taken objective Charlie. Your bloody hero. We have taken objective butter. Lovely. Դե սամդեմ ոնց որ սովորությունն է էլի որ հա ստատեր հետը գերվի We have lost objective apples. Ой, կոքի, չեմ չեմի Կաբարանանաշ We have lost objective butter. Take it back! Hey, Logan! Հաստատ է տեմեսայի afterburner-ը չի խանգարում էլի We have taken objective apples. We have lost objective Charlie. Սենով առաջին անգամ փորձում խաղալ Շագիտ եմ դաժը Չէ հեռավորության վրայի օգնում Շրոնի մաստ բոնա Վեշնի թված է Նեղ մաջալիի կարդում գրած էդ Նենք կտրսանություն էր նաք եվ որորը չի անգեմ խաղը միացնում բետ Ավատնակ Չի գիտեմ տնց հաշկը սվերեն է Մանամանդոր overclock հարած է վիդյան Սր հա ուզում եմ տենամ ոնց հաշխատում We have lost objective Charlie. We're lost an objective, damn it! Got to retake action again. We have taken objective butter. So we're just returning. Oh, Tishkovich for Mega Marchka. Հենց ինձ է, մի ամիտ տնց պրոստը խպեց է We have lost objective apples We have lost objective butter We have taken objective Charlie Նա ավելի Սկներեք նետ միկրովոնը անջատը
We have taken objective apples. We have lost objective Charlie. We have taken objective Butter. We are winning. We have taken objective Charlie. We have lost objective Butter. We have taken objective Butter. We are losing objective Butter. Enemy attack! Stand fast, men! We have taken objective...
this. We have taken objective Butter. That objective is now ours! Losing objective Butter. We control all objectives. Their entire line is overrun. We have lost objective Butter. We have lost objective Apples. Ground's lost. Enemy's taking the objective. We have lost objective Butter. Doctor! The objective is lost! We have taken objective Apples. Flame Trooper kit is available near your location. We are losing objective Butter. There, we have the upper hand. We have lost objective Charlie. We have lost objective Apples. Objective lost! We have taken objective Apples. We have lost objective Butter. Thank you.
արդեն միացել էի։ Սպահը միկրոֆոնը։ Այդտեղ կղասնի գրանատը։ Ասար, բայց քիչ էր։ Հոպ։ Դավ։ Ինչ կար։ We are losing objective Alpha. We are winning. Edge. Չէ։ Ուրիշ բան։ We have lost objective Alpha. We have lost objective Charlie. Ոչ իմ վրա, ոչ իրա։ Ոչ ինչ-որ մեկի։ Դուրս մեի դուն թողել մենակ մնալու։ We have taken objective apples. Ուրիշ բան։ Չէ, քո եք ապջո։ Հա, ուրիշ։ Հա։ We have taken objective butter. Losing objective apples. We have lost objective apples. We have taken objective Charlie. We have lost objective butter. We have lost objective apples. Ինչը։ Այսի պետք է մեզ եսի հետ։ Հե՞։ Ով, ճիշտ լավ հիշացրիր։ Ժողովրդյան ինձ կներեք, ես գնացի կես ժամից գործի եմ։
Տեսնում ենք հլը։ Մերսի ամեն դեպքում, որ այսքան հետևեցի քաղից, հլը կվերադառնամ, ոնց որ այդքան էս քիլերս չեմ գործերը։ Նու արանքում խոսում էի, մի քիչ խանգարեց, բայց դե հաջողություն, մերսի։